Встречайте, наш лидер Владимир Владимирович Путин. Владимир Путин վստահ քայլերով շարժվում է դեպի նախագահական 5-րդ ժամկետ։ Կրեմլի ղեկավարը հուսով է, Ռուսաստանի քաղաքացիները միասնաբար կհասնեն իրենց առջև դրված բոլոր նպատակներին, քանի որ գիտակցում են պետության դրամատիկ վիճակն ու յուրաքանչյուր ձայնի կարևորությունը։ Քվեների ավելի քան 99%-ի հաշվարկով Պուտինը հավաքել է ձայների 87.3%-ը, նրա մրցակիցներից Նիկոլայ Խարիտոնովը ստացել է ձայների 4.3%-ը, Վլադիսլավ Դավանկովը 3.8%-ը, Լեոն Սրուցկին 3.2%-ը, Պուտինի օգտին քվեարկողների թիվը գերազանցում է 75.9 միլիոնը, սա բացարձակ ռեկորդ է, 2018-ին նա հավաքել էր 76.6%, 2012-ին 63.6%. Ռուսաստանին միացված նոր շրջաներում՝ Դոնեցկում, Լուգանսկում, Զապորոժիեում և Խերսոնում Վլադիմիր Պուտինը ստացել է ձայների 88-ից 95%-ը, իսկ ահա Չեչնիայում Պուտինի օգտին քվեարկել են գրեթե բոլոր մասնակիցները 99 ու 28%-ը։ Պեսկովն անհավանական համոզիչ է անվանել այս արդյունքը ավելի քան 20 տարվա իշխանությունից հետո։ Պուտինը երկիրը կղեկավարի ևս 6 տարի։ Что касается результатов на Донбассе, в Новороссии. Ինչ վերաբերում է Դոնբասին, Նովոռոսիայի եւ Ղրիմի ընտրություններին, ես կարծում եի, որ արդյունքները դրական էին լինելու, բայց որ այնպիսին, ինչպիսին այսօր ենք տեսնում, անկեղծ ասած չէի ակնկալում։ Սակայն դա ինչի մասին է խոսում։ Նախ այն, որ մենք ամեն ինչ շատ ճիշտ ենք անում։ Մարդիկ շնորհակալ են այն որոշումների համար, որոնք մենք կայացրել ենք նրանց պաշտպանության համար։ Իսկ դա մեր գործողությունների գլխավոր շարժառիթն է։ Երկրորդը, նրանք ակնկալում են այդ շրջաններում սոցիալական ու տնտեսական կյանքի զարգացում։ Նախընտրական շտաբում մամուլի ասուլիսի ժամանակ հնչեցին նաև ոչ այնքան ցանկալի հարցեր։ Արտասահմանցի լրագրողը հետաքրքրվեց, արդյոք ընտրությունների ժամանակ բանտում Նավալնիի մահը ժողովրդավարություն է։ Он ушел из жизни. Это всегда печальное событие. Ну, у нас и были другие случаи, когда Այո, նա հեռացել է կյանքից, դա միշտ էլ ցավալի է, բայց մեզ մոտ այլ դեպքեր են եղել, որ անազատության մեջ գտնվող մարդիկ են մահացել։ Իսկ միթե Միացյալ Նահանգներում նման բան չի եղել, եղել է եւ ոչ մեկ անգամ։ Իդեպ մի բան ասեմ, որը ձեզ համար անսպասելի կլինի։ Նավալնիի մահից օրեր առաջ որոշ մարդիկ ասացին, որ միտք կա նրան փոխանակել արևմտյան երկրների կալանավայրերում պահվող որոշ մարդկանց հետ։ Դուք կարող եք ինձ հավատալ կամ ոչ, բայց այդ մարդը դեռևս խոսքը չէր ավարտել, ես ասացի, որ համաձայն եմ, բայց ցավոք պատահեց այն, ինչ պատահեց։ Համաձայն էինք մեկ պայմանով, որ նա այլևս չէր վերադառնալու։ Ռուսաստանն ՆԱՏՕ լայնածավալ հակամարտության հավանականության հարցին ի պատասխան Կրեմլի ղեկավարն ասել է, որ դժվար թե որևէ մեկը դրանում շահագրգռված լինի։ Պուտինը պատասխանել է նաև Ուկրաինա ՆԱՏՕ-յական զորքեր ուղարկելու վերաբերյալ Մակրոնի սկանդալային հայտարարությանն ու Ֆրանսիայի վերջին շրջանի ագրեսիվ քաղաքականությանը։ Военнослужащая страна-то там присутствует, мы же знаем. Մենք գիտենք, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրների զինվորականներն այնտեղ ներկա են։ Մենք լսում ենք այն, ինչ հայտարարում են Ֆրանսիայում, Մեծ Բրիտանիայում։ Ոչ մի լավ բան դրանում չկա առաջին հերթին նրանց համար, որովհետև նրանք զոհվում են մեծ քանակով։ Կցանկանայինք, որ Ֆրանսիան ոչ թե նման դեր խաղար, որը տանում է հակամարտության սրման իրավիճակի սադրանքին, այլ հակառակը։ Խիստ զբաղված աշխատանքային գրաֆիկի պատճառով Պուտինը չհասցրեց պատասխանել, թե ինչպես է նշելու հաղթանակը կամ նշելու է արդյոք։ Պատասխանը հնչում է Պեսկովի շուրջ. На самом деле достаточно напряженный рабочий день у президента включен. Իրականում նախագահի աշխատանքային գրաֆիկը բավականին լարված է, այդ թվում տեխնատուների հետ հանդիպումը, որի մասին անձամբ է հայտարարել։ Համենայն դեպս կարծում եմ, որ այսօր ժամանակ չունի տոնելու, շատ աշխատանք կա անելու, իսկ տոնելու ժամանակ չկա, բացի այդ դա նրա ոճի մեջ չէ։ Ռուսաստանի նախագահի ընտրության համար Հայաստանում բացվել էր 2 ընտրատեղամաս՝ Երևանում Ռուսաստանի դեսպանատանն ու Գյումրիում գլխավոր հյուպատոսությունում։ Ըստ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի Երևանում հաղթել է Դավանկովը ստանալով 49% ձայն, երկրորդը Պուտինն է 32% արդյունքով։ Գյումրիում Պուտինը ստացել է ձայների 58%-ը, Դավանկովը հավաքել է 30% ձայն։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։